Հոպար։ Հոպար։ Ախ, հոպար, ինչի՞ համար ես չափալախում։ Էդի ես չեմ, էդի կյանքն է քեզի չափալախում։ Ինչ ա եղել, հոպար, ինչի՞ համար ես զանգել, տուն կանչել։ Երկու նորություն ունիմ, երկուսն էլ վատը, որ մեկից սկսեմ։ Որից ուզում ես սկսի։ Այ տղա, կոնկրետ սա, որ մեկից սկսեմ։ Էն օրից սկսեմ, որ կնիկը քեզի դավաճանում է, թե որ ուրիշից երեխա է սպասում։ Ինչ։ Հոպար, դու լսում ես ինչ ես խոսում։ Ես լսում եմ, թե կնիկդ ինչ է խոսում, հեռախոսով թաքուն։ Ու ինչ ա խոսում։ Ինչ որ մեկին ասում էր, որ հոգնել է քեզնից, ուզում է երթա։ Ու ասում էր, որ այդ մարդուց երեխա է սպասում։ Լավ, հասկացա, հոպար։ Իսկ կարող ա վերջում այդ պատմության սենց բարձր տեղից ընկել ես, բայց գետնին չես հասել։ Ինչը խթեն որն ա, հոպար ջան։ Երազ ես տեսել, տենց բան հնարավոր չի։ Ֆելո, Շուշան մամի արևով եմ երդվում։ Ոնց։ Ե՞րբ ա եղել, պատմի, հոպար։